Բարի երեկո, եթերում երկրի հյուրասրանը, երկրի հյուրասրանը ես այսօր զրուցելու եմ միջազգայնագետ Գրիգոր Բալասանյանի հետ։ Պարոն Բալասանյան, բարի երեկո, շնորհակալ եմ իմ հրավերն ընդունելու համար։ Պարոն Բալասանյան, թեև կանխատեսումը առհասարակ լավ գործ չի համարվում, բայց երևի ոչ թե կանխատեսենք, այլ վերլուծենք։ Ձեզ համար օրինակ ակնհայտ է 2024-ին Հայաստանի համար արտաքին դաշտում, անվտանգային դաշտում ինչ է սպասվում։ Օրինակ, ամենաթարմ հայտարարությունը Արադ Միրզոյանի Հունաստանի արտգործնախարարի հետ հանդիպումից հետո այն է, որ խաղաղության այս հանգրվանը բավական մոտ է եւ այս տարի շատ հնարավոր է, որ մենք հասնենք այդ հանգրվանին։ Խնդրեմ։ Այո, ես էլ ծանոթացա այդ հայտարարությանը, բայց նաեւ այդ հայտարարության մեջ ես այդքան այո, օպտիմիստական չէի վերաբերվի դրան, որտեւ հայտարարությունը հետո դրանից հետո արված հայտարարություն կարծես իրար հետ չի համապատասխանում, այո, այն հետընթացի մասին, որ խոսվեց նաև արտգործնախարարի կողմից, դրա համար ես այդքան էլ հակված չեմ հավատալու, որ 2024 թվականը այսպես ճեղքում կլինի հայ-ադրբեջանական հարաբերություններում եւ այսպես խաղաղության պայմանագիր կարող է ստորագրվել կամ իրական խաղաղության մասին մենք կարող ենք խոսել, ինչու, որովհետև 2023 թվականը ցույց տվեց, որ Ադրբեջանը ինքը պատրաստ չէ խաղաղության, որովհետև եթե մի երկիրը հայտարարում է, որ մենք սպասում ենք Հայաստանի արձագանքին, որ մենք պատրաստ ենք խաղաղության եւ այլն, առնվազն մի քանի քայլով պետք է ապացուցի, որ ինքը պատրաստ է խաղաղություն, օրինակ Ադրբեջանի ղեկավարը ինչքան էլ մեծ ցանկություն ունենա, պետք է սկսի զսպել իրեն, Հայաստանի հայ ժողովրդի աստծին վիրավորական հայտարարություններ, արտահայտություններ չանի, օրինակ, չգիտեմ, Իսրայելից ամենօրյա ռեժիմով զենք չգնի, հա, զորքերը դուրս բերի Հայաստանի սուվերեն տարածքից, եւ այլն եւ այլն, հələ Արցախի արցախահայության քննի դրան հələ չեմ էլ անդրադառնում, բայց մենք 23 թվականին տեսանք, որ այս ամենը տեղի չունեցավ, ավելին 2021-ի վերջին դեկտեմբերին Ստեփանակերտի մարզադաշտում այդ Ալիևի ցինիկ պավածքը, ինչ-որ ֆուտբոլային հանդիպում անցկացնել եւ այլն, Հայաստանի դրոշի, Արցախի դրոշի վրայով մտնել ազգային ժողովուրդին, դա հասկանում եք, խոսումը Ադրբեջանի ղեկավարի մակարդակի մասին, այդտեղ գումարները ունեցվածքը, իր ստացած կրթությունը կապ չունի, որտեղ ինքը իր ստացած կրթության հետ կապ չունի, հասկանում եք, դրա համար Իտեպիր ամանորի ուղերցնել ամբողջությամբ այդ հայատրացության այդ տրամաբանական շարունակություններ, որ այդ մենք շատ ուժեղ ենք եւ այլն, դրա համար ես այդքան էլ այդպես օպտիմիստորեն չէի տրամադրվի 2024 թվականին խաղաղության պայմանագրից, միգուցե ինչ-որ փաստաթուղթ կարող է ստորագրվել, բայց դա չի լինի խաղաղության պայմանագիր, ցավոք դա ես դրան կբնութագրեմ ավելի շատ ոչ թե խաղաղության պայմանագիր, այլ նոր ավելի մեծ պատերազմի նախապատրաստության պայմանագիր, որովհետև կրկնում Ադրբեջանը համանուն դեպքում իր քայլերով ցույց չի տալիս, որ ինքը իրականում պատրաստ է խաղաղություն։ Այդ պատերազմ ասացիք, Արմեն Գրիգորյանն օրինակ ասում է, որ սահմանին բավական լուռ է եւ այսպիսի լռություն, հա, վերջին 30 տարում չի եղել, ինչով է այս լռությունը հիմա պայմանավորված եւ մինչեւ երբ սա կարող է շարունակվել, օրինակ գուցե մինչեւ Ադրբեջանի արտահերտ ընտրություններն են այս լռությունը տևելու ու դրանից հետո նորից վերսկսելու են իրենց գործողությունները։ Սա կարող է մի քանի տարբեր ունենալ, առաջինը ձեր ասած տարբերակը նախագահական ընտրություններ Ադրբեջանում, դրա համար այ արտահայտ, դրա համար Ալիևին հիմա ավելորդ աղմուկ պետ չի սահմանին, երկրորդ տարբերակը Հայաստանին փոխանցվել են պայմաններ եւ սպասում են Հայաստանի պատասխանին, միգուցե նաեւ այնպիսի պահանջներ, որը մենք կարող ենք ավելի շատ դա բնութագրել ոչ թե պահանջ, այլ վերջնագիր, երրորդ տարբերակ, միջազգային իրադրությունը փոխվում է գնալով, այսինքն Իսրայելում իրավիճակը դառնում է անհասկանալի, Ուկրաինայում կարծես թե այն սպասումները, որ ունեին, որ սա շատ արագ բովանդակ արևմուտքը 54 երկիր Ռուսաստանի հարցերը կլուծի, Ալիևն էլ կօգտվի այդ հանգամանքից, Հայաստանի հարցերը կլուծի, կարծես թե այսպես դեմ են առել բավականին լուրջ դիմադրության, այսինքն ամբողջական, եթե մենք վերցնենք, եւ ներքին եւ արտաքին գործոններ կան, որոնք նպաստում են, որ այս պահին սահմանում լինի խաղաղություն, բայց ես չեմ ցանկանում հավատալ, որ սա կարող է լինել մարտից առաջ խաղաղություն,
հա, այսինքն պետք չի այդքան տարվել դրանով, որ եթե հիմա սահմանին չեն կրակում, 10 օր հետո չեն կրակելու, ոչ, ավելին, Ադրբեջանը իր պահվածքով ցույց է տվել, որ ինքը վստահելի գործընկեր չէ, հետևաբար հույս ունենալ, որ այ Ադրբեջանը կարող է այսպես սահմանին իրոք խաղաղություն բերել եւ այլն, ես չեի ասի, ամենաթարմ օրինակը, եթե ցանկանում ենք իրոք հասկանալ կամ հավատալ, որ սահմանին կլինի խաղաղություն, Ադրբեջանը 250 քառակուսի կիլոմետրից իր ձորքերը պետք է դուրս բերի։ Դենա դա արդեն ինչ տարածքն է համարում, ասելով քանի սահման ազատում չի եղել, ով է ասել, որ սա ձեր տարածքն է, այդպես են մեզ հետ խոսում։ Դա առանձին հարց է, երևի հարցին առանձին կանդրադառնանք իհարկե Ադրբեջանի ընտրությունների հետ կապած եւս մեկ հարց, օրինակ Հայաստանի հետ հարաբերություններում, հա, նրանց վերաբերմունքի առումով ինչ կփոխվի ընտրությունից հետո, որովհետեւ կարծես Ալևի վերընտրությունը կասկածից վեր է, նրա վարկանիշը բավական բարձացել է, նրան համարում են հաղթած ղեկավար, հետևապես Ալևը ստանում է հերթական լեգիտիմության, հա, չափաբաժինը ինչ տեղի կունենա դրանից հետո։ Կոշտանա ավելի նրա մոտեցումը ավելի։ Ես կարծում կոշտանալու է։ Կոշտանալու է, որովհետև կարծում այս հարցին ավելի լավ կպատասխանեն հենց հոգեբանները, որովհետև այն հոգեկան տրավման, որ Ալիևը ստացել է երիտասարդ տարիներին, լինելով պարտված երկրի ղեկավարի որդի, հիմա արտահայտվում է իր վարքագծում։ Ալիևին անընդհատ փախարակել են, որ առաջին Արցախյանի ժամանակ ինքը Մոսկվայում կյանքն էր վայելում, մինչդեռ ճակատում մարտիկ էին զոհվում։ Եվ հիմա Ալիևը ամեն դեպքում այդ խարարից չի կարողանալ ազատվել, եւ նա պետք է ամեն ինչ անի այդ տրավման հաղթահարելու եւ Հայաստանին իրենց պատկերացմամբ միջև վերջ ծնկի բերելու, որ Հայաստանը չպիտի բանակ ունենա, որ Հայաստանը պետք է տեղավորվի այն սահմանների մեջ, որ իրենք կորոշեն, եւ ես կարծում եմ խորհրդան Ադրբեջանի նախագահական ընտրությունից հետո Ալիևի դիրքորոշումը ավելի է կարծրանալու, եւ ես մտավախություն ունեմ, որ սա բերելու է նոր ռազմական բախման, որովհետև գիտեք, ինչքան էլ պետությունը խոսում է խաղաղության մասին, ամեն դեպքում կան գրված եւ չգրված, գծված եւ չգծված կարմիր գծեր, որից այն կողմ ոչ մի պետություն չի կարող անցնել, ինչքան էլ որ ցանկություն ունենա, որովհետև այդ դեպքում հանրային հակազդեցություն է սկսում առաջանալ եւ պետությանը սկսում են մեղադրել իր պարտականությունները եւ ֆունկցիաները չկատարելու մեջ։ Հետևաբար Ալիևի ցանկացած գործողություն, որ կբերի պատերազմի սահմանին, մի գուցե կարող է նաեւ Ալիևը բախվել հակառակ ալիքի հետ եւ արդեն տեղի բնակչությունը, չսպասելով Երևանի հրահանգին կամ չընդհարկվելով անգամ Երևանի որոշումներին, պաշտպանության նախարարի որոշումներին, զինվորական միավորումների տեղի հրամանատարությունը աշխարհազորայինների եւ կամավորականների հետ, իրենք կարող են այդ տեղամասերում սկսել հարցերը լուծել իրենց համար բնորոշ սովոր ճանապարհով, ադրբեջանցուն ջարդելու ճանապարհով, իսկ ադրբեջանցին ինքը շատ լավ պատկերացնում է եւ շատ լավ գիտի, որ եթե նա ընդամենը սեպտեմբերյան այդ 1 օրվա ընթացքում տվեց 2-ից 3000 զոհ, այն պարագայում, որ Արցախը միայնակ էր մնացել եւ Արցախին միայնակ էին թողել, ապա ունի արդյոք ադրբեջանցին երաշխիք, որ աշխարհազոր տեղի զորամիավորումներ համագործակցության արդյունքում ինքը ջարդ չի ստանալու, ես կարծում եմ չունի։ Հիմա Ալիևի հիմնական խնդիրն ի՞նչ է։ Վստահություն ստանալ, երաշխիքներ ստանալ հայկական կողմից, որ սահմանին ինչ էլ ինքը անի, հայկական կողմը միայն պետք է նահանջի, որտեղ Ալիևի համար ծրագրավորված պատերազմն է իդեալական պատերազմը, այն գծած պատերազմը, որ պիտի գնա այդպես հակառակ պարագայում Ալիևի հաշիվները սկսեն խառնվել։ Դրա համար, այո, ինքը կգնա սրման, կկոշտացնի դիրքորոշումը, բայց սա իմ կարծիքով նաև բումերանգի էֆեկտ կարող է ունենալ եւ հակառակ ազդեցություն ունենալ առասարակ այս ողջ գործընթացի վրա։ Իդեպ խաղաղության պայմանագիր, հա, ասվածը մի շարք բաղադրիչներ ունի ու այն հիմնական կետեր կան, որոնց շուրջ հիմնական հակասություն է։ Ըստ ձեզ, երբ նույնը Արադ Միրզյանը խոսում է որոշակի հոդվածներում հետընթացի մասին, թե այս հետընթացը անհասկանալի է, այսինքն ստացվում է ինչ-որ մի շրջանում Ադրբեջանը համաձայնվում է, որ այո, ես կճանաչեմ ձեր տարածքային ամբողջականություն, միջանցք չեմ ուզում, հետո հաջորդ պատասխանի ժամանակ հակառակն ասում, ինչ է նշանակում հետընթաց եւ առաջընթաց, հա, եւ երկրորդ, խոսենք այդ հետընթացի մասին, օրինակ ըստ ձեզ, որ հոդվածներում է հետընթացը, որ Ադրբեջանը հստակ որոշել է, որ ինքը որևէ զիջման չի գնալու։ Նախ ես չեմ կարծում, թե առհասարակ կան ինչ-որ հոդվածներ, ըհը, դա չկա նման բան։
Այսինքն քանի դեռ չկա պայմանագիր հրապարակի վրա, խոսել են մասին, որ Ադրբեջանը այս հոդվածը խախտեց, այն մեկը չխախտեց, կարծում եմ ճիշտ չի։ Ինձ սուբյեկտիվ կարծիքով, ստեղ ուղղակի խոսքը գրվում է բանավոր պայմանավորվածությունից, ժամանակին։ Բանավոր պայմանավորվածությունից Ադրբեջանի հրաժարվելու մասին։ Ախր բոլորը մոռանում են։ Օրինակ մեր տարածքային ամբողջականության ճանաչումը, սա բանավոր պայմանավորվածություն է։ Նոյեմբերի 9-ի արձանագրությունը ստորագրելուց առաջ նոյեմբերի 9-ով էլ էր ֆիքսած, որ կողմերը մնում են այն դիրքերում, որտեղ կանգնած են։ Բանավոր պայմանավորվածության արդյունքում զորքերը հետ քաշվեցին։ Հիմա դրա դիմաց Ադրբեջանը հաստատ ինչ-որ բան էր խոստացել, որ ես առաջ չեմ գալու, որ հայլային հետ քաշում անենք, որ հերիքը ինչքան կռվել ենք եւ այլն։ Մենք հետ քաշվեցինք ադրբեջանցին եկավ առաջ։ Հիմա հարցեր կան, որոնց վերաբերյալ կարծում եմ հայկական կողմը չի կարողանալու միջև վերջ բարձրաձայնել, որովհետև իր ստեղ արդեն իր մեղավորությունն էլ է հետ գալու։ Հարց համար երկու, եթե չկա քարտեզ, եթե չկա սահմանազատման սահմանագծման հանձնաժողովի որոշում, առնվազն, այդ դեպքում մեկը պետք է ժողովրդին բացատրի հայկական կողմից, ինչ քարտեզների հիման վրա էր GPS սարքը ձեռքները ադրբեջանցիները սարերով սահման գծում։ Եթե գծում էին, այդ դեպքում է սահմանազատման հանձնաժողովի գործնությունը էլ ինչի համար է։ Ավելորդ ռեսուրս է ստացվում։ Որ սահմանի հիմա, որ քարտեզի հիման վրա էր գծվում։ Google-ով։ Իսկ շատ ներողություն, Google-ով միջ պետական ծամոն են որոշում։ Ո՞վ է պատասխանատու, ովքեր են տվել համաձայնություն այդ GPS-ով քարտեզը գծել եւ GPS-ով սահմանն ընդունել։ Գյուղացուն գալիս էին, հիշում ենք այդ կադրերը, նվաստացուցիչ։ Ադրբեջանցին գալիս էր, ասում էր՝ դուս արի, այդ սա արդեն Ադրբեջանը։ Ո՞վ է ասել։ Ով պետք է դրա պատասխանը տա։ Այս հատվածը Հայաստան է, այս հատվածը Անաստագոմը ենթադրել Ադրբեջան։ Կամ Անաստագոմի կես Ադրբեջան, դուրը Ադրբեջան է, պատուհանը Հայաստանն է։ Այնպես է, սա էլ անհասկանալի դառնում։ Դրա համար, որ ասում են Ադրբեջանը հետ քայլ է անում, ես կարծում եմ հետ քայլ արել բանավոր պայմանավորվածություն է, որտեղ որովից է գրավոր փաստը։ Կամ եթե կա, դերենք փոխանակում են, բայց պատերաբար ինչ-որ առաջարկներ են փոխանակում։ Առաջարկներ ուրիշ բան է։ Առաջարկները հիմնված է էլի բանավոր պայմանավորվածությունների վրա։ Բայց հիմա երբ որ արդեն հայկական կողմը ստիպված է ընդունել, որ իր ամեն օր թմբկահարված խաղաղության օրակարգը սկսում է սայթակել եւ Ադրբեջանը հետ քայլ է անում, ստեղից հետո գալու է հաջորդ հարցը. Իսկ ով է մեղավոր, որ Ադրբեջանը սկսում է հետ քայլ անել։ Իսկ ով էր մեզ հավաստիացնում, որ Ադրբեջանը այլևս այն Ադրբեջանը չի, որ Ադրբեջանի ղեկավարը քաղաքակիրթ մարդա, կրթություն ստացած, ոնց որ վատ մարդ չի եւ այլն։ Հասկանում եք, այսինքն սկսում է փուչիկը պայթել եւ շղթայական ռեակցիայի այդ բանով էֆեկտով սկսվելու են նոր իրադարձություններ եւ նոր հանգամանքների գալը։ Այո, միանշանակ։ Ադրբեջանը այն պետությունը չի, ադրբեջանցին առասարակ մահմեդականը հողի հանդեպ ունի նախանձելի, այսպես վերաբերվում, որից մենք շատ բան ունենք սովորելու։ Մահմեդականը, այո, հող չի հանձնում, եթե նրան չես ստիպում։ Մենք 90-ականների սկզբին ստիպեցինք ադրբեջանցիներին հանձնել իրենց ասած 20%-ը իրենց տարածքի։ Հիմա երբ որ իրան ձերքին շանսը հայտնվել, իրան ոչ միայն չեն պայմանավորվելու, այլև ցանկացած առիթ օգտագործելու են առաջ գալու համար։ Պան Բալասանյան, հիմա Հայաստանի իշխանությունները, իշխանավորները պարբերաբար ասում են, որ խաղաղության պայմանագիր մեզ համար կլինի միայն այն դեպքում, երբ Ադրբեջանը ճանաչի մեր տարածքային ամբողջականությունը։ Բայց մյուս կողմից հիմա մեկ այլ միտում է, հա, մեկ այլ գուցե պայմանավորվածություն է սա, որ սահմանազատման գործընթացը պետք է խաղաղության պայմանագրից զատվի, սկզբում ստորագրվում է պայմանագիրը, հետո իրենք տարիներով գնում են սահմանազատման։ Ինչի հիման վրա է Ադրբեջան, եթե նույնիսկ ասում է ճանաչում եմ, ինչի հիման վրա է ճանաչում, եթե այդ սահմանազատումը տեղի չունեցել։ Որքանով է վտանգավոր այս մոտեցումը, երբ հստակ դրվել է շրջանառության մեջ ու արդեն հստակ խոսում է երկու կողմերը, որ կարող է տարանջատվել։ Խնդրեմ։ Նախ է տարանջատման հետ կապված, սա ականեց ծուղակ է։ Ու համարում են սահմանազատումը պարզապես տեխնիկական հարց։ Հա, չէ։ Հենց այդպես էլ բնորոշում են։ Մենք հայկական բնավորության համաձայն վերջից ենք գալիս։ Խաղաղության պայմանագիրը դա վերջի փաստաթուղթն է, վերջի ակտն է։ Երբ որ սահմանազատումը կլինի, ադրբեջանական զորքերը դուրս կբերվեն Հայաստանի սահմաններից, սուվերեն տարածքից։ Երբ որ Հայաստանի կադաստրի թուղթը կլինի, ինչպես ասում են, խաղաղության պայմանագիրը լինելու է դրա վերջի արարը, ամրագրումը։ Դրանից հետո հաջորդ քայլը արդեն լինելու է տարածքային ամբողջականության ճանաչումը, դիվանագիտական հարաբերությունների հաստատումը։ Վերջ։ Այսինքն եկեք մի հատ հիմա սա ստորագրենք, հետո այդ ձևական սահմանը բաժանենք, չէ՞։
Դա սա ծուղակ է։ Սա ծուղակ է նրա համար, որ հետո ադրբեջանցիները էլի առաջ գան, ու ասեն, դե գիտեք, Հայաստանը խաղաղության պայմանագիրը ոնց որ սկսում է խախտել, մենք էլի առաջ պետք է գանք, որ մեզ երաշխիքներ պետք է տրվեն, որ չեն խախտելու։ Հետո սահմանազատման հանձնաժողովի հարցը հենց մենք ծառեցնենք, քանի որ մենք ունենք ազդակներ, որ Հայաստանը խախտում է կամ մտադրություն ունի խախտելու խաղաղության պայմանագիրը։ Այսինքն դատարկ տեղը Հայաստանին սկսում են մեղադրել, դա միջազգային դիվանագիտության մեջ ընդունված պրակտիկա է։ Շատ բան սկսում են պահանջել, հետո սկսում են զիջել մի քիչ, բայց ամեն դեպքում իրենց պահանջածի չափը։ Իրենց շատ են, այո։ Դրա համար, եթե հայկական կողմը հույս ունի, որ ադրբեջանցիները իրենց խոսքը պահելու են, սա իդեպ ադրբեջանական առաջարկն է, բայց արդյոք Հայաստանը իսկապես այդ ծուղակի մեջ կընկնի եւ կգնա այս ճանապարհ։ Եթե գնաց ընկնելու է ծուղակի մեջ։ Նաեւ ծուղակ է այն հարցը, որ Ադրբեջանը հստակ Ադրբեջանը չի իհարկե, այլ Թուրքիայի նախաձեռնություններ պնդում է, որ պետք է երկկողմ բանակցություններ լինեն, հանդիպեն սահմանին, առանց միջնորդների, Հայաստանը կատեգորիկ չի մերժում։ Սա Հայաստանը պարզապես ասում է, դեռ հստակ առաջարկ չենք ստացել հանդիպման, բայց չեն էլ ասում, որ մենք չենք գնալու եւ մեզ համար միակ ընդունելին դա միջնորդների, ու ասում են, որ միջնորդների հետ ավելի անվտանգ է, հա, որոշակի միջազգային երաշխիքներ կամ, բայց ենք չեն ասում, մենք չենք գնալու Ադրբեջանի հետ երկկողմ բանակցությունների։ Սա ինչ հետևանք կունենա։ Գիտեք, երկու բանակցությունների մի օր պիտի գնանք։ Այսինքն մի օր պիտի միջնորդներ չլինեն։ Մենք հոսախ կյանքը միջնորդավորված չենք հարաբերություններ ունենալու։ Դե բոլոր կոնֆլիկտների լուծումներում միջնորդներ լինում են։ Փորձը ցույց է տվել, որ միջնորդները սկսում են կեսից խանգարել արդեն։ Այսինքն իրենք են ինչ որ բան ստանում։ Ոչ, իրենք անպայման։ Բրոկերություն է սա։ Այո, բահո մեր, սա բրոկերություն չա, որպեսզի մեր ժողովուրդը սա ավելի լավ ընկալի։ Սա դալալություն է, որ մեր ժողովուրդը ավելի լավ հասանելի լեզու։ Այո։ Իսկ իրենք այդ միջնորդության համար պիտի իրենց վարձը ստանան։ Վարձը ստանալը ո՞նա, երկու կողմերն են, ուրեմն պիտի անեն այն պահանջները, ինչ որ իրենք են ուզում, իրենց աշխարհակահաղական շահերը սպասարկելու։ Դրա համար երկու բանակցություններ մի օր պիտի լինեն։ Ուղղակի մենք պետք է հստակ հասկանանք, այսօր ռեալ գնահատենք համաշխարհային իրավիճակը ինչպիսին է։ Այն անվտանգային համակարգը, որ ստեղծվել էր, հիմա աշխատում է թե չի աշխատում, որ պետություններն են այսօր, որ մեր տարածաշրջանում ռեալ ազդեցություն ունեն Հայաստանի եւ Ադրբեջանի վրա, ռեալ, ոչ թե թղթով, այն որ ունեցել են, չէ, ռեալ։ Այսպես։ Այդ պետությունների հետ եւ այդ պետությունների միջնորդությամբ գնանք պայմանագրի ստորագրման։ Բայց նաեւ մենք պետք է օգտագործենք այդ պետությունների ազդեցությունը Ադրբեջանի վրա, ստիպելու վերջինիս, որ եւ փոխանցելու մեր տեսլականը, կամ կլինի փաթեթային տարբերակ պայմանագրի ստորագրման համար, որի մեջ ամեն ինչ կընդգրկվի, կամ չի լինի։ Կամ չի լինելու։ Առհասարակ։ Այո, որովհետև ժամանակն է եկել նաև ատամ ցույց տալու։ Եվ այդ դեպքում արդեն Հայաստանը իլուր աշխարհի հայտարարում է հետևյալը, որ ինքը հակաահաբեկչական գործողություն է սկսում, իրավունք է վերապահում իրեն, հակաահաբեկչական գործողություն սկսել ադրբեջանական բանդ խմբավորումներից իր երկրի տարածքը մաքրելու, այն տարածքը, որը ընդունված է ՄԱԿ-ի կողմից։ Մենք բոլորը սկսեցինք արդեն կասկածել մեր երկրի վրա, հասկանալ, որ կարող է այդ տարածքը մերը չի, այդ քարտեզը, որ քարտեզով, ի՞նչ քարտեզ, եղբայր, 91 թվ 92 թվին դու դարել ես ՄԱԿ-ի անդամ, դու քարտեզ ես ներկայացրել, որը ՄԱԿ-ի բոլոր անդամ պետությունները ընդունել են։ Էդա քո քարտեզը։ Այսինքն ինչ նոր process-ներ եք սկսում, որը որ էս այլ հարց հակաահաբեկչական գործողության, որ ասում ենք մենք սկսեցինք կասկածել, հա, միգուցե իսկապես սա մեր տարածքը չէ։ Մենք նաև մենք նկատի ունեն բոլորին, բայց արդեն մեր հասարակությունը սկսել են կանել նաև, որ մենք թույլ ենք։ Մենք եթե սկսենք որոշակի գործողություն, սա վերածվելու է մեծ պատերազմի եւ մենք ոչինչ չենք կարող անել, կգան շատ արագ մեր ամբողջ տարածքը կգրավեն։ Այս դեպքում ձեր կարծիքը, ցես եթե սկսեն այդ գործողությունը եւ սկսի պատերազմ, մենք բավականաչափ ուժեղ ենք, գուցե մեզ իսկապես կեղծ տեղեկություն են տալիս մեր թուլության մասին։ Երբ որ ես ասում հակաբեկչական գործողություն, հակաբեկչական գործողությունը կարա դրսևորվի նաեւ զորավարժությունների միջոցով, ասենք Իրանի հետ։ Զորավարժություն են կանոն, որը մենք մերժում ենք։ Այո, բայց մենք օրինակ Իրանի հետ զորավարժություն ենք սկսում, ահոնը դնում ենք հակաահաբեկչական գործողության դեմ համատեղ պայքար, իրանական հարվածային անօթաչուները սկսում ենք կիրառել հայկական լեռնեմ, լեռնային պայմաններում, բայց այսպես զուգադիպությամբ այն հատվածում, որտեղ ադրբեջանցիները առաջ են եկել, ո՞վ է մեզ բան ասելու։ Ոչ մեկ։
Այսինքն իրանական անօթաչուել դու ադրբեջանական դիրքերին ես հարվածում, որոնք գտնում են Հայաստանի սուվերեն տարածքում։ Կգնա Իրանը այդ քայլին։ Իրանը կգնա, Հայաստանը կգնա, որովհետև Իրանը կարծես անմիջական արճակատում չի ուզում։ Իրանը ցենց թենց արճակատում չի անելու։ Ինքը Հայաստանի միջոցով, այո, իրա, չէ։ Ինքը Հայաստանի միջոցով իրա նաև անօթաչ հարվածային անօթաչուններն է փորձարկում լեռնային պայմաններում։ Իրանը չի մտնում պատերազմի մեջ։ Իրանը Ադրբեջանին պատերազմ չի հայտարարում։ Հայաստանը Իրանի հետ անցկացնում է համատեղ զորավարժություն Սյունիքում, անվտանգության համար, որտեղ Սյունիքը նաև Իրանի համար կարմիր գիծ է։ Այս ամենի չէ, մենք օգտագործում ենք Իրանի բազմիցս արած հայտարարությունները, Իրանին ասում ենք, Իրան ջան, քանի որ քո համար էլ է Սյունիքը խնդիր, կարևորագույն անվտանգային, դու հյուսիսային սահման ունես Հայաստանում, եկեք համատեղ զորավարժություն անենք, համեն ձեր զենքերը կփորձարկենք։ Ինչն է խանգարում, ոչինչ, մնում ըստ իմ ցանկությունը։ Եվ այն միջնորդները, ովքեր որ կթողեն արդյոք Հայաստանը զորավարժություն անի Իրանի հետ, թե չեն թողի։ Սա արևմտյան միջնորդների մասին արդեն խոսքը է։ Միանշան է, որտեղ վերջի 30 տարին, ինչպես ընդունված է ասել, մենք Իրանի հետ հարաբերությունները կառուցել ենք նայելով Իսակովի պողոտայում տեղակայված դեսպանության ուղղությամբ։ Մենք ինչքան թողել են, մենք այնքան ենք հարաբերություններ ունեցել։ Մինչդեռ մենք կարող ենք Իրանի միջոցով եւ տնտեսական աճ ունենալ, եւ տեխնոլոգիական աճ ունենալ։ Այդ ոնց է, որ 79 թվականից խստագույն պատժամիջոցների տակ գտնվող Իրանը այսօր ձեռնոցան ետում խոշոր ռազմաարդյունաբերություն ունեցող պետություն ու դարձել է միջազգային զենքի շուկայում առաջատար։ Այդ ոնց է ստացվում։ Այդ տեխնոլոգիաները մենք չենք կարող համատեղ ունենալ, իհարկե կարող ենք։ Իրանը այսօր Վենեսուելայում նավթա վերամշակման գործարաններ է կառուցում։ Հələ տեսեք Իրանը ուր, Վենեսուելան ուր։ Իրանի այդ սահմանակից Սյունիքի հատվածում ենք վաղուց կարող ենք այդ գործարանները կառուցել, մեր վառելիք ունենալ սեփական արտադրության, որոնև ստրատեգիական հումք է, որպեսզի հետո չնայենք, վայ վրացիները, որ կռիվ սկսի, կփակեն սահմանը, կթողեն Հայաստանը զենգական վառելիքա, թե չեն թողի։ Այսինքն, երբ որ մենք խոսում ենք սուվերենության մասին, սուվերենությունը չի կարելի միայն մի պետություն վերցնել, ասել, այ եթե իր այդ հարաբերությունը խորացնենք, այսա վտանգ առնելու մեր սուվերենությունը։ Սուվերենություն նշանակում է ցանկացած պետություն, ինքն է իրավասու ցանկացած երկրի հետ հաստատել հարաբերություններ այն աստիճանի, որը բխում է իր ազգային պետական շահերից։ Հիմա մենք Իրանը թողած, ընկել ենք այս կոմենկոմ Հնդկաստանից, լավ ենք անում բերում ենք Հնդկաստանից, բայց կարելի է նաև շատ ավելի էժան Իրանից ներկրել նույն զենքը։ Եվ շանով ես նայում եմ նաև իրանական մամուլը, կարծես թե Իրանը դեմ չի։ Պատրաստ են։ Այո, ռազմատեխնիկական համագործակցության։ Համենայն դեպս իրանական լրատվամիջոցները եւ առանձին լրագրողները իրանցի իրենց Telegram ալիքներով համենայն դեպս այդ տեղեկատվություն են տարածում։ Եկեք օգտվենք, սեղմենք Իրանի պարզած ձեռքը, այլ ոչ թե նստենք սպասենք, թե Ժան Միշելը կգա, N1-ը կգա, N1-ը, այտենց Միշելների վրա հույս դնելով մենք առաջ չենք գնալ։ Պան Բալասանյան, իսկ ինչու են հույսը դնում, հա, ձեր ասած Պաշտոնյանը, Շար Միշելի եւ մյուսների վրա։ Սա ի վերջո, հա, այդ հայտնի բանավեճը վեկտրի փոփոխություն է, թե ոչ։ Գիտեք, Հայաստանի նման փոքր երկրների համար ցավոք սրտի, դա մեն Հայաստանի ինչի վերաբերում։ Վեկտրի փոփոխությունը շատ լուրջ հետևանքներ է հանգեցնում եւ համաշխարհային փորձը դա կա, մենք տեսնում ենք, Վրաստանն էլ տեսանք, Ուկրաինան ենք տեսնում այսօր ինչա կատարում։ Ես չեմ կարծում այդտեղ վեկտորի փոփոխությունը, ոչ, ուղղակի չափից ավելի վստահությունը մեր դաշնակցի ցավոք սրտի որոշ քայլերի, որոնք նա պիտի չաներ կամ պիտի ավելի ակտիվ աներ Արցախի հետ կապված եւ հայ-ադրբեջանական սահմանի հետ կապված, սրա հակառակ իբրև հակազդեցություն, որ դե եթե ստեղ չկա, փորձենք արևմուտքի հետ մեր հարաբերությունները խորացնել, որպեսզի արևմուտքի միջոցով մենք խաղաղության պայմանագիր ստորագրենք Ադրբեջանին, որտեղ արևմուտքը կարող է ազդել Ադրբեջանին։ Ես չգիտեմ որտեղից է այդ թեզը առաջացել, որ արևմուտքը առասարակ կարող է ազդել Ադրբեջանի վրա։ Ադրբեջանի հետ միլիարդավոր դոլարների տնտեսական պայմանագրեր ունեցող պետությունները, դա կլինի Ֆրանսիան, դա կլինի Միացյալ Նահանգները, առավել եւս Մեծ Բրիտանիան եւ Բովանդակ Եվրոպական Միությունը, այն դեպքում որ Ադրբեջանը ԵՄ-ի համար գազի ալտերնատիվ աղբյուր է, եւ դա Ֆոնդերլայնն է ասում, ես չեմ ասում, հա, որ մենք չենք կարող պատժամիջոց կիրառել Ադրբեջանի նկատմամբ, որովհետեւ ինքը մեզ պետք է։ Կախվածություն։ Այս դեպքում մենք հույս ենք դնում Շարլ Միշելի, Ֆոնդերլայնի, մյուսների վրա։ Հետո
եթե իրենք ազդում են Ադրբեջանի վրա, ինչու է Ադրբեջան նրանց բոյկոտում, արհամարում, առհասարակ։ Ես արևմուտքին վստահություն, արևմուտքի հանդեպ վստահություն կունենայի, եթե օրինակ ՄԱԿ-ի միջազգային դատարանի երկու որոշումների չկատարման դեպքում Ադրբեջանի տնտեսությունը այսօր հիմնահատակ ավերված լիներ։ Խստի պատժամիջոցներ, Ալիևների ընտանիքի հաշիվների վրա կալանքներ, սառեցում, Ալիևին անձնական, չգիտեմ, սանկցիաներ եւ այլն։ Ոչ մի բան։ Դե նույնիսկ մեր բարեկամ Ֆրանսիան ասում, որ պատժամիջոցների ժամանակը չէ, այսինքն դրանց մասին խոսք լինել անգամ չի կարող։ Ֆրանսիայի հետ կապված ես ունեմ մի փոքր իմ առանձին բան, էլի։ Մակրոնի Ֆրանսիան մեր բարեկամը չի։ Ցավոք սրտի, Մակրոնից առաջ Ֆրանսիան էր մեր բարեկամը։ Շարլ Ազնավուրի, Պատրիկ Դևեջյանի եւ նման հզորների կորստից հետո Ֆրանսիան, երբ որ սկսեց Ֆրանսիայի դատարանը չեղյալ համարել Ֆրանսիայի քաղաքների եւ Արցախի քաղաքների մասին պայմանագրերը, դրանից հետո Ֆրանսիան այլևս մեր բարեկամը չի։ Երբ որ 20 թվականի հունիսին Մակրոնի գիտությամբ 6 հատ արբանյակ վաճառվեց ադրբեջանցիներին, որ բայրակթարների հետ մեր դեմ օգտագործեց սեպտեմբերին, Ֆրանսիան այլևս մեր բարեկամը չի։ Այդ միֆը, եկեք այս վերշնականապես մա ժողովրդին թուրիմացության մեջ չգցենք։ Շատ են խոսում, այ մեր բարեկամ Ֆրանսիան, մեր դաշնակից Ֆրանսիան Ցեզար համակարգ կտա մի։ Սա շատ խոսում է նաև ելնելով Ադրբեջանի եւ Ֆրանսիայի այսպես հերակա բանավեճերից եւ Մակրոնի քննադատությունից։ Տեսեք, Մակրոնի քննադատության միֆը իհարկե միֆ է։ Բացատրեմ ինչու։ Նրանց միջև այսպես ասած թշնամանքը։ Այն որ դեսպանը դիվանագետներ են արտաքսում, նրանք էլ են արտաքսում եւ ես կհասկանայի, որ Ֆրանսիան լուրջ է տրամադրված։ Եթե օրինակ Մակրոնը կանչեր իր ամո Total Energy ընկերության տնօրենին, ասել մենք Ադրբեջանի հետ գնում ենք հարաբերությունների վատացման, որովհետև Ադրբեջանը այս մեղքեր ունի, հենց այսօր դադարեցնում եք Ադրբեջանի նավթային սոկար ընկերության ձեր համագործակցությունը։ Կա նման հայտարարություն, չկա։ Այսինքն Ֆրանսիան մեր գեղեցիկ աճկերի համար Total Energy-ն պիտի սոկարի հետ իր հարաբերությունները սառեցնի, որ BP-ն կարողանա բրիտանական նավթային ընկերությունը այնտեղ ավելի մեծ հնարավորություններ ունենա։ Իհարկե ոչ։ Ես իհարկե պարզ է, մենք խոսում ենք ռեալ պոլիտիկից, գիտենք, որ սա նրանց շահին է, բայց շատ լավ կլինի, որպեսզի Հայաստանում որոշում կայացնողները, տարբեր աշխարհակաղակական բևեռների վրա հայացք դարձնողները եւս ռեալ պոլիտիկով շարժվեն, հասկանում եք, այդ որ արևմուտքը մեզ կօգնի, արևմուտքը մեզ կփրկի, մեկը թշնամի է, մեկը բարեկամ է, Հայաստանի նման փոքր երկրի համար մահացու վտանգավորը իր համար ստեղծել թշնամի մի գերտերություն, բարեկամ մի գերտերություն, սա կործանման տանող ամենակարճ ճանապարհը։ Պարոն Բալասյան, նաև միջանցքի հարցին հասցնենք անդրադառնալ, որովհետև սա մեծ զարգացումներ է ունենում։ Մի շրջան սկսել էին խոսել, որ այո, մենք համաձայն ենք Իրանով, այստեղ էլ համարում էին, որ վերջապես ազատվեցին քաղաք, սա հաղթանակ, իրենք համաձայնվել են Իրանով, բայց պարզ էր, որ չեն համաձայնվելու Իրան, իրենք հստակ ցանկանում են, հա, Հայաստանի տարածքով արտատարածքային միջանցք, հիմա հստակ եւ Ադրբեջանը եւ Թուրքիան հայտարարում են, որ իրանական առաջարկը լավն է, բայց մենք հայկական տարբերակից չենք հրաժարվել։ Սա իհարկե հաջորդեց Իրանի արտգործնախարարության հստակ պատասխանը դարձյալ, որ չպետք է տարածքների, հա, ամբողջականության սահմանների փոփոխություն, խախտումներ եւ այլ լինի։ Բայց ինչ զարգացումներ տեղի կունենան, երբ նորից խաղակարտերը բացվել են, իրենք հստակ խոսում են արտատարածքային միջանցքի մասին, Իրանը մյուս կողմից ասում է, որ ես թույլ չեմ տալու դեմը։ Ես կարծում եմ, որ ամեն դեպքում Զանգեզուրով չի լինելու այդ միջանցքը, ճանապարհը առասարակ։ Եվ ճիշտ ասած դեկտեմբերին ելնելով Իրանի դիրքորոշումից, այո, Իրանը այն պետությունն է, որի հետ Թուրքիան ամեն դեպքում չի ուզենա գնա բաց այդ բախման, որովհետև այսօր Իրանը Իսրայելի հետ էլ ցույց տվեց, որ բավականին հզոր է իր պրոքսիներով եւ Էրդողանի համար լրջագույն խնդիրներ կարող է ստեղծել, նա անգամ այնպեսի, ինչպեսին Էրդողանը չի էլ մտածում, եւ նա հասկացավ, որ Իրանը այդ պետք չի խաղալ։ Բայց դեկտեմբերին հայկական մամուլը մի քանի թերթեր հետաքրքիր տեղեկատվություն տարածեցին, որը կարծես թե դուրս մնաց բովանդակ մամուլի ուշադրությունից։ Վարթենիսում նկատվել էին թուրքական համարներով այդ բեռնատարներ մեծ։ Եվ անգամ տեղի բնակչությունն ասում էր, որ նրանց ուղեկցում էին Հայաստանի ծառայություններից մեքենաներ։ Հիմա ինձ մոտ այսպիսի հարց է առաջանում, իսկ միգուցե Վարթենիսով քարվաճառով ճանապարհն է փորձարկվում, որպես միջանցք։
Այսինքն այն, որ Թուրքիան հաշվարկել էր եւ հստակ ասում էր Հայաստանի տարածքով միջանցքից կան լայնություն է ունենալու, եկել էին այդ հաշվարկները։ Ես կարծում եմ, որ վերջերս հնչեցին նրանցից հստակ թվեր։ Որպեսզի Իրանին չմեղադրեն, Իրանի հետ հարաբերությունները չվատացնեն, Էրդողանը կարող է գնալ այլընտրանքային ճանապարհի փնտրտուքով եւ օրինակի համար Երևանով, Սևանով, Վարդենիսով, քարվաճառով դուրս գալ Ադրբեջան։ Իրենց համար իդեալական ճանապարհ, որովհետեւ եւ ամառվա եւ ձմեռվա ամիսների համար իդեալական ճանապարհ է։ Այսինքն մեզ սա էլ կարող է։ Այդ դեպքում այլևս Իրանը չի միջամտի եւ այս հարցում արդեն մենք մենակ ենք մնում, դարձյալ մեր տարածքը տանում են։ Չէ, հիմա այստեղ ուրիշ հարց է, մենք ո՞նց կբանակցենք։ Մենք ո՞նց կբանակցենք։ Դա լինելու է, քանի որ ասում են ամենայն դեպս տեսնողներ են եղել, որ այդ բեռնատարներին ուղեկցում են Հայաստանի հատուկ ուրեմն ծառայությունների մեքենաներ, նշանակում է, որ սա այնքան էլ չի լինելու իրենց հսկողության տակ։ Որ սա միջանկյալ որոշում է միգուցե ընդունվել, իրենց բեռները Հայաստանով են անցնում, բայց Հայաստանի հսկողությամբ։ Այս դեպքում Իրանին չեն նեղացնում, բայց այս դեպքում նաև Ռուսաստանը խաղից դուրս մնում։ Ռուսաստանի համար էլ ճանապարհների ապաշրջափակումը գալիս առաջ։ Ռուսաստանը նաև հստակ պնդում էր, որ իրենց վերահսկողությամբ սա պետք է լինի ու պարբերաբար հղում էին անում նոյեմբերի 9-ի պայմանավորվածությամբ։ Իրենց վերահսկողությամբ սահմանի սկզբին եւ վերջին, բայց Հայաստանի տարածքով անցնելու հետ կապված այնտեղ ոչ մի բան չկա։ Հիմա ես կարծում եմ, որ միգուցե եւ այդպես այնպիսի որոշում է կայացվել աշխարհակաղակական կենտրոնների կողմից, սա ավելի շատ 3 գումարած 3 ձևաչափի շրջանակներում, որ ոչ մեկին չնեղացնեն, բայց եւ իրավիճակը փրկեն պայթյուն պայթելուց եւ պայթյունավտանգ իրավիճակ չստեղծեն։ Սա էլ կարող է, բայց անունը թողեն Զանգեզորի միջազգ, որպես Էրդողանը դեմքը չկորցնի։ Հասկանում եք, սա մեծ բազմակայլ կոմբինացիա է, որը, որ կարծում եմ, մենք առաջիկայում կտեսնենք իրականում, երբ որ ինքները սկսենք շփվել այդ Վարդենիսի, Մարտունու, Գավառի ժողովրդի հետ, տեսնենք ինչ հաճախականությամբ այդ ֆուրերը գնում գալ։ Եթե հաճախականությունը այնպիսին է, ինչպիսին պետք է լինի տրանզիտի համար, ուրեմն մեր վարկածը ճիշտ է։ Պարոն Բալասյան, ժամանակը սպառվել է շատ կարճ, քանի որ շատ բաղադրիչներ ուներ, հա, այս խաղաղության պայմանագիր ասվածը, շատ կարճ անդրադառնանք Արցախի հարցին։ Այս տարի, հա, 2024-ին, ըստ ձեզ Արցախի հարցովորշակի զարգացումներ, վերաբացումներ կլինեն ու արդյոք այն իսկապես կապված է ռուս-ուկրաինական արճակատման ելքից, այսինքն բոլորը սպասում են Ռուսաստանի հաղթանակ, վերաբացում եւ այլն խնդիր։ Ես կարծում եմ կլինի եւ իմ խորին համոզմամբ մենք ականատես կլինենք Արցախայության որոշ հատվածի վերադարձին Արցախ, որոշակի միջազգային պայմաններով եւ բայց միջազգային սա նկատի ունեք ռուսական խաղապահների այնտեղ ավելացում, թե ռուս-իրանական այսպես երաշխիքներով եւ ադրբեջանական կողմի պարտավորություններով մենք ականատես կլինենք Արցախայության մի հատվածի վերադարձ պատմական հայրենիք, որտեղ սա նաեւ Ադրբեջանին է պետք Ալիևին ցույց տալու համար միջազգային համայնությանը, որ տեսեք ես ինչքան լավն եմ։ Բայց առանձնապես նա խնդրի չբախվեց Ալիևը։ Հիմա չբախվեց։ Բայց կարող են նրա դեմ օգտագործել։ Բայց սրա հակառակ կողմն էլ այն է, որ սրա ըստ էության գինը որն է լինելու նրանց վերադարձը, որովհետև իրենք հստակ սա դրել են հավասար հարթության վրա եւ պատում են, որը կլինի գինը, դա երևի կախված կլինի թե ինչպիսի բանակցային հաջողություններ կունենա Հայաստանը միջազգային ասպարեզում եւ Ադրբեջանի հետ բանակցություններ։ Շատ լավ, պարոն Բալասյան, ես շնորհակալ եմ ձեզ զրույցի համար։ Հիշեցնեմ, որ ես զրուցում եմ միջազգային ագետ Գրիգոր Բալասանյանի հետ, մենք կհանդիպենք վաղը նույն ժամին։ Լավ եղեք։